TV Ton եւ Արմա բանկերությունները դիմում բողոք են ներկայացրել տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովին։ Այս ընկերությունները սպառողներին առաջարկում են ապրանք, սակայն ժամեր անց հեռուստագովազդի շուկայում գործող Տելեմարկետ ընկերությունը գովազդում է նույն ապրանքը 50-ից 70% ցածր գնով։ Երբ պատվիրատուները զանգարում են, պարզվում է, որ այդ ապրանքը չկա։ TV Ton-ը եւ Արմա բան բողոքել են, որ խաթարվում է իրենց բնականոն աշխատանքը, գնորդների թվականակը կրճատվում է եւ իրենք կորուստներ են կրում։ Տնտեսական Ակցիան պաշտպանության պետական հանձնաժողովի դիտարկմամբ նույն գործունեությունը իրականացնող ընկերությունները իրավունք ունեն վաճառելու միևնույն ապրանքը, սակայն պարտավոր են աշխատել բարեխիղճ մրցակցության պայմաններում։ Մինչդեռ Տելեմարկետը չի հիմնավորել, որ իրենք սպառողներին տրամադրում են բացառապես հավաստի տեղեկություն գների կիրառվող զեղչերի առաքման ժամկետների վերաբերյալ։ Մրցակցային օրենսդրության խախտման անբարեխիղճ մրցակցության համար Տելեմարկետը ենթարկվեց պատասխանատվության, ստանալով նախազգուշացում։ Տելեմարկետ ընկերությունը հետևել է իր մրցակիցների ինտերնետային կայքերին, դրանցում գովազդող ապրանքներին եւ այն ապրանքները, որոնք լավ են վաճառել, այդ ընկերությունը սկսել է գովազդել իր ինտերնետային կայքում եւ առաքման պայմանների մասին տեղյակ չի պահել իր հաճախորդներին, պատվերների մի մասը չի կատարել, պարզապես վնաս հասցնելով իր մրցակիցներին։ Հանձնաժողովը բացահայտել է նաև անբարեխիղճ մրցակցության ևս մեկ վարքագիծ։ Wikimedia Հայաստան գիտակրթական կազմակերպությունը հայտնել է, որ իրենց հիմնադրամի նախագծերում տեղադրված անվճար տեղեկությունը Wikipedia-ն վճարովի հիմունքներով տեղադրում է Wikimedia Armenia.am կայքում, օգտագործելով նաև հիմնադրամի ապրանքանիշը։ Հանձնաժողովը որոշեց Wikipedia-ն դրսևորել է անբարեխիղճ մրցակցության վարքագիծ և նախազգուշացրեց խախտումը վերացնելու հանձնարարականով։ Նաիրի Մուրադյան, Արսեն Հարությունյան, ժամը լրատվական։